Հայաստանում ընտրապայքարը թեժ երանգներ է ստանում։ Հայաստանի Հանրապետության վարչապետն այսօր կրկին ազգային ժողովում էր։ Կառավարության տարեկան զեկույցի կատարողականի ամփոփիչ ելույթը հիմնականում ընդդիմադիր ուժերին էր ուղղված։ Եթե մեր հանրային խոսույթում լինի միտք, որ ուժեղ ՀՀԿ, Հայաստան դաշինքը եւ ԲՀԿ-ն կարան անցնեն խորհրդարան, դա անհարգալից վերաբերմունք է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Անհարգալից։ Ում մտքով տենց բան անցնի, որ այդ 3 քաղաքական ուժը կարան անցնեն խորհրդարան, դա անհարգալից վերաբերմունք է։ Թե որ կուսակցություններին է պատկերացնում, ապագա խորհրդարանում չի հստակեցնում, բայց ընտրապայքարի առանցքային 3 հակառակորդ ուժերին հատուկ բառամթերքով է բնորոշում։ Այն քաղաքական ուժերը, որոնք հանդես են գալիս ժողովրդին անվանելով ժեղ, շունուշանգյալ, բոշա, այսինքն ստեղ իրանք ինչ են, մարտահրավեր են նետում, որ իրան ձայն տվող մարդը պետք է ինքը իրան հայտարարագրի, որպես ժեղ, շունուշանգյալ ու բոշա, սա իրանց մարտահրավերն է, եւ Հայաստանի քաղաքացին պետք է որոշի, այդ մարտահրավերը ընդունում է թե չէ։ Ով կդառնա վարչապետ, օրվա ամենաշատ արտահայտած միտքն է։ Մի հոգի կա 63 երկրի քաղաքացի է, ասում է ես վստահ եմ, որ ես բան եմ անելու, դառնալու եմ վարչապետ։ Այդ 62 երկրի պասպորտ ունեցող անձը ասում է ես դառնալու եմ վարչապետ, ես դառնալու եմ վարչապետ, ես դառնալու եմ, ասում են մենք հա, մնաց այսքան տեսել եք մի օր ժողովրդի անուն տան, տեսել եք մի օր ժողովրդի անուն տան, մի անգամ ժողովրդի անուն չեն տվել, իսկ մենք տեսել եք երբևէ մենք ասենք, որևէ բան, առանց ժողովրդին հղում անելու։ Հետո Փաշինյանն անկեղծանում է, թե ինչ է պետք քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Մեզ պետք չի պարզապես քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, չպետք է պարզապես խորհրդանական մեծամասնություն ձևավորվի, պետք է, որ սահմանադրական մեծամասնություն ձևավորի, որպեսզի խաղաղության տեր կանգնելու process-ը գնա միջև վերջ։ Նախկին ներկա վեճը լուծելու միակ տարբերակը ընդդիմադիր ուժերին խորհրդարանից դուրս թողնելն է։ Դրա համար պետք է 26 թվականի խորհրդարանական ընտրություններում ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ ԲՀԿ անցողիկ շեմը չհաղթահարեն։ Եվ սա ուղղակի անցող, այսինքն չհաղթահարեն, չհավաքեն այնքան ձայներ, որ անցնեն խորհրդարան։ Ու դա ամեն օրվա հետ ավելի իրատեսական քաղաքական խնդիր է դառնում, ու այդ իրատեսականությունը այս ամբիոնից ուղղակի ճառագեց։ Հետո հանրապետության գլխավոր ամբիոնից կետ առ կետ անդրադառնում է քննադատություններին։ Խոսում են, որ մենք թոշակը չենք բարձրացրել։ Քանի հոգի վրա ասում են, չէ, թոշակը ինչ թոշակա բարձր, թոշակը չի բարձրացել։ Հայաստանի Հանրապետության քանի 600,000, թե 660,000 քաղաքացի արդեն այդ բարձրացրած թոշակը ստացել է։ Իրանք այս ամբիոնից գալիս խոսում են, ոնց կարա ասենց քաղաքական ուժ ընդհանրապես ձայն ստանա։ Իրանք գալիս են այս ամբիոնից խոսում են, որ ըստ էության առողջության ապահովագրության համակարգը, չնայած մենք հայտարարել ենք, որ ներդրված է, դա ձախողված համակարգ է։ Երեք ստեղ բաներ են խոսում, ուզում եի հասկանալ, այս մարդիկ ինչի մասին են խոսում։ 260 դպրոց է փակվում, թե 300-ը կառուցվում, Փաշինյանը ներկայացնում է իր տեսակետը։ Իրանք վերջին անգամ այդ դպրոցները, որ ասում են մենք փակում ենք, երբ են եղել այդ դպրոցներում։ Այդ դպրոցներում, այդ այսպես կոչված դպրոցներում։ Բայց այդ դպրոցները, այսպես կոչված դպրոցները իրանց պետք է, որովհետև իրանց պետք է, որ այդ մեր երեխեքը այդ դպրոցներում անցկացնեն 10 տարի, որ այդպես էլ կրթություն չստանան, որ վերջում էլ մի հատ ասենք ենթադրենք բան են ադնարազովի շալվար շպրտեն այդ երեխեքի երեսին, հետևներից էլ ասեն արա, այ բոշեք, այ լնգուլավազներ, այսպես կոչված ավերակներ իրանց պետք են, որովհետև այդ դպրոցից դուրս եկածը հիմնականում սևագործ բանվոր կարա ալնի,
որ իրանց բրիգադներում, կալուգաներում եւ տարբեր տեղերում ավտոների վագոնների տակ քնելով, ամիսներով չլողանալով, բայց այդ երեխեքը գիտեք ինչ են սպարտիվկով, որովհետեւ դուք իրանց տարել եք աշխատեցնելու եւ հետ եք ուղարկել այդ սպարտիվկով, որ իրանք գնան օտար երկրներում ձեզ ծառային մի բառ ռուսերեն դաժե չիմանան, որ ձեր կառուցած ստրկությունից ազատվելու հնարավորություն չունենան, որ դաժե առանց ձեր թույլտվության ոչ կարենան շնչեն, որ արտաշնչեն։ Հետո հունից դուրս է գալիս վարչապետ Փաշինյանը, ով եք դուք ընդհանրապես հարցադրմամբ դիմում է հակառակորդներին։ Դուք բացի շուն ու շանգյալից ուրիշ որևէ կարգավիճակ չեք կարա ունենաք։ Չեք կարա ունենաք։ Դուք ընդհանրապես ով եք։ Դուք ընդհանրապես ով եք, ես այդ պատերազմի երրագլուխ, քառագլուխ կուսակցություններին եմ ասում, պլյուս սրբապիղծ կտրիչներին։ Դուք ընդհանրապես ով եք, ինչ եք ձեզնից ներկայացնում։ Դուք շանս ունեք այն հասարակության մեջ, որտեղ կարողանում եք երեխեքին ցեխերի մեջ պահեք։ Ազգային ժողովի падգամավոր Սերան Օհանյանին է մեջբերում, ում է հետաքրքիր Օհանյանի կոչը, զարմանում է։ Ձեր կոչը ում է հետաքրքիր ընդհանրապես։ Ձեզ կոչը որևէ մեկին, որ հետաքրքիր էր, ձեր գոնե ձեր քաղաքական ուժը իր ցուցակում որևէ ձևով կներառել։ Ես ձեզ խնդրում եմ անընդհատ կոչ արեք հանրությանը։ Անընդհատ։ Այնքան շատ կոչ անեք, այնքան ավելի ձեր քաղաքական ուժի խորհրդարան չանցնելու շանսերը մեծանալու է։ Այդ ոդկասթը, որ բան են անում, ընդհանրապես էդի նվերա, ոնց անենք մի քիչ շատ անեն։ Ոնց անենք մի քիչ շատ անեն, որովհետև ինչքան շատ անեն, այնքան իրանց խորհրդարանում հայտնվելու շանսը փոքրանալու է։ Կրկին խաղաղության մասին, թե ում ժամանակ քանի զինվոր է զոհվել, սկսում է տարեթվերը սկզբից, միայն թե մինչև 2018 թվականը։ 98 թվական 24 զոհ Հայաստան-Ադրբեջան փոխհրաձգության հետևանքով։ 99 թվական 12 զոհ փոխհրաձգության հետևանքով։ 2000 թվական 12 զոհ փոխհրաձգության հետևանքով։ Էսա իրանց ուզած խաղաղությունը։ Հիմա այս 20 թվականի մասին թիվը չէ, մի րոպե 20 թվականի մասին այնքան ասվել է եւ մենք երբեք դա չենք, այդ դուք եք որ 1000-ով անընդհատ 2000-ով 3000-ով ուզում եք ավելացնեք։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Թե ինչու է ասել Արցախը Հայաստան է ու վերջ, Փաշինյանը հարցադրում է անում, միայն թե պատասխանն է անավարտ։ Փոխարենը բացատրում է, թե ինչպես ենք Ղարաբաղյան շարժումով մտել թակարդն ու ինչպես է իրենց իշխանությունը մեզ դուրս բերել։ Մենք այդ մարտահրավերի հետ առերեսվել ենք։ Բայց 30 տարի անկախության 30 տարի ամբողջ պետական համակարգը աշխատել այն տրամաբանությամբ, որ Արցախը Հայաստան է։ Լուծված է այդ հարցը, խնդիր չկա։ Ամեն ինչ նորմալ է։ Եկել ենք առերեսվել ենք այդ իրողության հետ, մի հատ հասկանանք ինչ է կատարվում։ Տարածաշրջանից դուրս խաղաղություն փնտրելն ինքնին պատերազմ է, իսկ իշխանություններն ունեցել են համարձակություն տարածաշրջանում այն գտնելու։ Այո, այս ընտրություններում ժողովուրդը պետք է տեր կանգնի խաղաղությանը, նաև այդ տրամաբանությամբ, որ ակնհայտ լինի, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այս քաղաքականությունը պաշտպանում է, տերականգնում այս քաղաքականությանը։ Ընդ որում ասում եմ, երբեք չեմ ունեցել եւ չունեմ այն հրապարակային հայտարարված եւ գրավորից դուրս որևէ պայմանավորվածություն։ Լկտի ձևով հիբրիդային դեզինֆորմացիայի միջոցով ժողովրդին ապատեղեկատվական հորձանուտի մեջ գցել փորձող քաղաքական ուժը գործ չունի խորհրդարանում։ Եթե ես հիմա ասեմ, գիտեք ինչ կարող է ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը, ուժեղ ՀՀԿ-ն, Հայաստան դաշինքը ու ԲՀԿ-ն անցնեն խորհրդարան, նշանակում է ես իմ մտքով անցկացնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այդքան շուն ու շանգյալ կա, որ կարա իրանց օգտին կքվյարկի։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։